Կենտրոնական հրապարակում, որտեղ էլ տեղի են ունեցել ոստիկանության հետ բախումները։ Նրանց դուր չի գալիս, որ խիստ տնտեսական ճգնաժամի պայմաններում երկրի կառավարությունն է վճարելու կաթոլիկ եկեղեցու առաջնորդի 4-օրյա այցի ծախսերը, որը կկազմի 73 միլիոն դոլար։ Եկեղեցու ներկայացուցիչները սակայն հավաստիացնում են, որ այդ գումարի մեծ մասը կծածկվի ուխտավորների ծախսերով։ Այս օրերին Իսպանիայի ժամանել մի քանի 100,000 մարդ։ Սակայն իսպանացիներին այդ հավաստիացումները չեն բավարարում։ Ակցիան ընթացել է ոչ իմ հարկերի հաշվին կարգախոսով։ Բենեդիկտոս 16-րդի այցի Իսպանիա համընկել է երիտասարդության միջազգային օրվա հետ։ Սիրիան դադարեցնում է զինված ընդդիմադիրների դեմ ռազմական գործողություն։ Այս մասին ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարին է հայտնել Սիրիայի նախագահ Բաշար Ալ-Ասադը։ Այս տարվա մարտին սկսված հակակառավարական խռովությունները ճնշելու համար Սիրիայի իշխանությունները ժողովրդի պահանջով դիմել էին բանակի օգնությանը, կիրառելով ծանր տեխնիկա ու հրետանի։ Սիրիայի նախագահը ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարին խոստացել է նաև բարեփոխումներ անցկացնել երկրում։ Վերլուծաբանները ենթադրում են, որ Ալ-Ասադի խոստացած բարեփոխումներն անհապաղ կյանքի կոչելու դեպքում ամենամոտ ապագայում իրադրությունը Սիրիայում կտրուկ կփոխվի եւ կայունություն կհաստատվի։ Իսկ քիչ առաջ հայտնի դարձավ նաև, որ հատուկ հայտարարությամբ է հանդես եկել Միացյալ Նահանգների նախագահ Բարաք Օբաման։ Նա Սիրիայի նախագահ Բաշար Ալ-Ասադին կոչ է արել հեռանալ պաշտոնից, հանուն սիրիացի ժողովրդի կամ անձամբ ղեկավարել ժողովրդավարական բարեփոխումների գործընթացը։ Համանման կոչով Ասադին են դիմել նաև Ֆրանսիայի, Մեծ Բրիտանիայի եւ Գերմանիայի առաջնորդները։ Միջազգային լրատվամիջոցները դարձյալ շոշափում են Լիբիայի առաջնորդ Մուամմար Քադաֆիի երկրից հեռանալու հավանականությունը։ Հորդանանյան լրատվամիջոցները տեղեկացրել են, թե Քադաֆին պատրաստվում է մեկնել Վենեսուելա, սակայն չի նշել, թե Լիբիայի ղեկավարը ինչպես է անցնելու ոչ թռիչքային գոտի։ Լիբիական աղբյուրը նշել է, թե Քադաֆին հիվանդ է եւ երկրից հեռանալու դեպքում նրան փոխարինելու է Լիբիայի արդարադատության ազգային գլխավոր հանձնաժողովի քարտուղարը։ Արաբական մի քանի լրատվամիջոցներ էլ հայտնել են, որ Հարավային Աֆրիկայից 2 օդանավ է ժամանել Տրիպոլի, որից մեկը ազատ է եղել, որով էլ ըստ ենթադրության Քադաֆին Վենեսուելա կմեկնի իր ընտանիքի ու հարազատների հետ։ Սակայն լիբիական հրամանատարության տվյալներից պարզ է դարձել, որ Քադաֆին այնուամենայնիվ հեռանում է որոշակի պայմանների դեպքում։ Գնդապետը պահանջում է ռմբակոծության դադարեցում եւ ՆԱՏՕ-ի զորքերի դուրսբերում Լիբիայից։ Թուրքիայի հարավ-արևելյան Հաքքարի նահանգի Չուկուրովա շրջանում 12 սպանված թողնելուց հետո թուրքական բանակը լայնաբաշտապ գործողություն է սկսել քուրդ ապստամբների դեմ։ Թուրքիայի զինված ուժերի ռմբակոծիչները խախտել են հյուսիսային Իրաքի սահմանը եւ ռմբահարել այդտեղ տեղակայված Քրդստանի բանվորական կուսակցության հենակետերը։ Դիարբեքիրի ռազմական բազայից մեկնարկած F-16 տիպի կործանիչները հարվածներ են հասցրել մի քանի ուղղություններով։ Նշվում է, որ գործողությանը մասնակցել է շուրջ 15 կործանիչ։ Թուրքական բանակն այս գործողության ընթացքում առաջին անգամ կիրառել է ամերիկյան արտադրության նորագույն զինամթերք, որը կիրառվում է նաև Աֆղանստանում։ Քաղաքագետ Ալեքսանդր Իսկանդարյանն առաջիկա 2 տարիներին Արցախյան բանակցային գործընթացի ակտիվում չի նախատեսում, քանի որ գործընթացում ներգրաված բոլոր երկրներում, այդ թվում եւ ԵԱՀԿ միջնորդ երկրներում ընտրություններ են լինելու, ինչն էլ օբյեկտիվորեն այդ երկրների քաղաքական իշխանությունների ուշադրությունը սևեռելու է ներքին խնդիրների վրա։ Անդրադառնալով ներքաղաքական զարգացումներին Ալեքսանդր Իսկանդարյանն ասել է, որ մեր երկրում արտահերթ ընտրությունների անհրաժեշտություն չի տեսնում, թեպետ չի էլ բացառում դրա հնարավորությունը։ Ըստ նրա, այսօր իշխանությունն ու ընդդիմությունը երկխոսում են ավելի շատ խաղի կանոնների շուրջ։ Ընտրություններում պարտվող կողմը պետք է քաղաքակիրթ ճանապարհով ընդունի քվեարկության արդյունքները։ Քաղաքագետը վստահ է, որ եթե առաջիկա խորհրդարանական ընտրությունների արդյունքում ՀԱԿ-ը հայտնվի խորհրդարանում, ապա դա կարող է լուրջ իրադարձություն լինել հայաստանյան ներքաղաքական կյանքում։ Դա շատ լավ հնարավորություն է քաղաքական գործընթացները մեկ աստիճանով բարձրացնելու եւ զարգացնելու տեսանկյունից, ասել է Ալիկ Իսկանդարյանը։ Հաղարծինի վանական համալիրի 5 գերեզմանոցի տարածքում հայտնաբերվել է խաչքար, որը տեղի հոգևոր սպասավորները վերագրում են միջնադարին։ Պատահաբար հայտնաբերված քարե գլուխգործոցը թեև բաժանված է 2 կեսի, սակայն պատմական միջավայրի պահպանության պատասխանատուն հավաստիացրել է, որ այն շուտով կտեղափոխվի Իջևանի թանգարան։ 2000 միավոր պատմամշակութային նշանակության հուշարձաններ ունեցող Տավուշում վստահ են, որ նորանոր գտածոներ էլի կհայտնաբերվեն։ Գայանե Թամամյանն է պատմում։ Այս քարի չափն է բացված, քարի կտոր էր եղել։ Փոքրիկ տապուրով աստիճանաբար մաքրեցինք, այս պատկերացրիվ իմանալով, որ խաչքար կլինի, մաքրելով
բացեցինք։ Հետո ընկերների օգնությամբ 30-ից 50 սանտիմետր հողի շերտի տակից խաչքարը հանել, տեղափոխել են քիչ ներքև, հենել ծառին, մաքրել հողով լցված զարդաքանդակները։ Էմիլ Սիմոնյանը խաչքարը գտել է հին ու լքված գերեզմանոցում, օգնել է պատահականությունը։ Մի հատ տղա էր մոտեցավ մեզ եւ խոսեցինք, հետո ասեց բարձրանա մի քիչ ծաղիկների համար հող հավաքեմ։ Պատահական եկանք այդ թեքության վրա ու այդ քարը բացված էր։ Իր գտածոյի մասին անմիջապես տեղեկացրել է մոտակա Հաղարծինի վանքի վանահորը, նայել մայրաթոռին։ Գործին, որ նայում եմ, շատ մեծ հրաշք գործ է եւ այդպիսի, ինչպես ասենք, Պողոս խաչքարագործի խաչքարերն են, նրանց կողքին կարելի է դասել եւ դնել վանքի բակում։ Որ շատերը գիտեն Հաղարծինի վանք տանող ճանապարհին անտառում 5 գյուղատեղի եւ գերեզմանոցի մասին, ցավոք վկայում են նաեւ ավերված գերեզմանները, ոսկի են որոնել։ Իսկ ահա դպիր Էմիլ Սիմոնյանը իր խոսքով հողի տակից իսկական գանձեր է պեղում։ Սա իր գտած հերթական, բայց ամենամեծ եւ հրաշալի խաչքարն է։ Նման խաչքար էլի մակարավանք եմ գտել։ Ճիշտ է, փոքրիկ խաչքարեր են, գտել եմ մաքրել հանել ընդ մակարավանքի մա դրված է։ 1 մետր 60 սանտիմետր երկայնքով եւ 80 սանտիմետր լայնքով երկատված, բայց ամբողջ գեղեցկությամբ բացված խաչքարը միջնադարին է աղերսվում։ Խաչքարագետ չեմ, բայց համեմատությամբ իրենց զարդաքանդակներով, ինչպես տեսնում ենք, խաչերը բռնված են ձեռքերով։ Այդ զարդաքանդակների հիման վրա ես տեսա, որ Եղեգիսում այս գրեթե նմանատիպ խաչքարեր կան, Նորադուզում կան, Եղեգնաձորում, կարծեմ, եւ այնտեղ բոլոր այդ խաչքարերը թվագրված են 12-ից 13-րդ դարերին։ Կապեցնում նաեւ Մերձակա Հաղարծին վանքի եւ այս 5 գերեզմանոցի միջև։ Այստեղ էլի խաչքարեր կան, բայց չափերով ավելի փոքր։ Վանական համալիրների ոչ հեռու տարածքներում գտնվել են գերեզմանոցներ, որտեղ թաղված են եղել եւ վանականներ եւ աշխարհիկ անձեր, եւ նրանց շիմներին դրվել են խաչքարեր։ Հողը թաքցնում է, բայց եւ արձագանքում։ Պատմությունը երբեք ոչ մի ինչ կատարվում է, ոնց ասում են, չի կորչում եւ հողը նույնիսկ արձագանք է տալիս եւ այսօրվա մեկ արձագանքն էլ այս պատմության մեկ էջերից մեկն էլ սա է։ 5 գերեզմաններ, անտառներում սփռված խաչքարեր կան Տավուշի մարզի շատ վայրերում։ Մարզում հաշվվում է մոտ 2000 պատմության եւ մշակույթի հուշարձան։ Պատմական միջավայրի պահպանության Տավուշի մարզային ծառայությունում թեև դեռ չէին լսել այս խաչքարի մասին, բայց հավաստեցին անպայման կհաշվառվի։ Դա առաջին եւ վերջին գտածոն չէ։ Մի ամիս առաջ այդպիսի խաչքար հայտնաբերվել է նաեւ Գանձակարում, որը մենք հաշվառման ենք վերցվել եւ խաչքարը կտեղափոխվի Իջևանի թանգարանի տարածք։ Ակամա բացահայտողներին հորդորում է զգուշ լինել, տեղեկացնել ծառայությանը։ Հնարավոր է դրա տակ արժեքավոր դամբարանադաշտ է թաքնված, իսկ 5 գերեզմանոցները շուտով կզգան պետական հոգացությունը։ Վերջին շրջանում մենք սկսենք նաեւ գերեզմանատների ցանկապատման, պարսպապատման աշխատանքները։ Գերեզմանատները, որտեղ կան ճարտարապետական բազմաթիվ կոթողներ, հիասքանչ խաչքարեր եւ այլ արժեքներ, որոնք արժանի են պահպանության։ Նրա խոսքով շատ բան կախված է նաեւ համայնքների եւ տվյալ տարածքների պատասխանատուների պատասխանատվությունից։ Գայանե Թամամյան, Մարտիկ Ջաղարյան, Հայլուր։ Համահայկական 5-րդ խաղերը առանձնանում են նաև նրանով, որ առաջին անգամ խաղերին մասնակցում է նաև Սասունի պատվիրակությունը։ Սասունցի պատվիրակներն այսօր հյուրընկալվել էին սպորտի եւ երիտասարդության հարցերի նախարարությունում 300 հոգանոց մարզական պատվիրակությունը Հայաստանի ժամանել 2 հատուկ ինքնաթիռով։ Մթնոլորտն առավել քան անկաշկանդ ու հայրենաշունչ էր համահայկական խաղերի համաշխարհային կոմիտեի նախագահ Իշխան Զաքարյանը Թուրքիայի հայ մարզիկներին հրավիրել էր մտերմիկ զրույցի սասնաավանդական կերակրատեսակների սեղանի շուրջ՝ հարիսակ, քարեհաց, թթիօղի։ Կոմիտեն նաև համահայկական խաղերի ավանդական ժավանցույցներով է պարգևատրել Սասունի պատվիրակության անդամներին, իսկ վերջիններս էլ Իշխան Զաքարյանին են հանձնել հուշանվեր Սասնախորհրդանիշ Մարաթուկ Լեռան պատկերով։ Ես շատ ուրախ եմ, որ Սասունի պատվիրակությունը այսօր Հայաստանում է, երբ որ ինձ այս մասին ասեցին, որ Սասունի պատվիրակությունը պիտի գա, մենք շատ ոգևորվեցինք։ Մեր խումբի մեծամասնությունը առաջին անգամ Հայաստան եկած է եւ մեր զգացումները շատ ուրախություն ու հուզում միասին գաբրին Կորանիկը գրնամուսել։ Մեզ համար մեծ ուրախություն էր եւ մեծ հուզման պատճառ էր մեր ընտանիքի մեկ մասոս էր, որ ընտանիք ասկականներն այսելությունն ագլագոր։
Հայաստանի ազգային պատկերասրահում այսօր կազմակերպվել էր հայ նկարիչների և դեկորատիվ կիրառական արվեստի վարպետների աշխատանքների միջազգային ցուցահանդես։ Միաժամանակ Մորդովիայի Հանրապետության դատախազ Կաֆիլ Ամիրովը ներկայացնում էր սեփական լուսանկարչական աշխատանքների ցուցահանդեսը Թաթարստանի բնությունը խորագրով։ Ռուսաստանի հայերի միությունը հաճախ է կազմակերպում նման ցուցահանդեսեր և ռուսաստանաբնակ հայերին հնարավորություն տալիս պատկերելու իրենց բնակավայրերի տեսարժան վայրերը։ Ռուսաստանի մի շարք խոշոր քաղաքներում Ուֆայում, Կազանում, Սարանսկում, Տամբովում, Իվանովոյում արդեն իսկ բացվել են նման ցուցահանդեսներ, հաջորդիվ մյուս հայաշատ քաղաքներն են։ Մենք բոլոր նկարիչներին և մասնակիցներին, որոնք Հայաստանից այդ միջոցառմանը մասնակցում են, այդ երկրի ղեկավարության հետ գալի և պարգևատրումներ են անում։ Այսօր Մորդովիայի նախարարն է եկել և մենք հիմա մոտ 20 հոգի մասնակից են եղել նվիրված Մորդովիային, մենք պետք է բոլորին հիմա պարգևատրենք։ Մեր լրազամբյուղն սպառվեց ձեզ հետ Աբրահամ Գասպարյանն էր, հաճելի հեռուստաժամանցն